նախորդ տարիների հետ համեմատած չեմ ուզում շատ ժամանակով փորձել։ Ինչպես է գնահատում ներքոշարարյալների գործունեությունը, որ մեզ գնահատականները մենք ունենք տարիների վեր, հա, ու 2008 թվականից ունենք, բայց վերջի այս մեր հետազոտության տվյալները մենք հասնում, միանշանակ հավանություն են տալիս Հայաստանի Հանրապետության վարչապետի աշխատանքին միայն 13.9%-ը, 24.1%-ը ավելի շուտ հավանություն է տալի, բայց դե գնահատականը հասկանալի է, 12.3%-ը ավելի շուտ հավանություն չեն տալիս և ընդհանրապես հավանություն չեն տալի 38.7%, այսինքն գրեթե 3 անգամ, եթե նայում ենք այդ ամենաբան կտրուկը, պատասխանները 13 միանշանակ հավանություն տալիս են, և ընդհանրապես հավանություն չեն տալիս, 3 անգամ բացասական տիրույթը ավելի մեծ է, քան դրական տիրույթը, բայց մենք ունենք նաև ավելի բարձր ցուցանիշների առումով, չակերտներով առումով, կառավարության դրական գնահատելի միանշանակ հավանություն են տալիս 10.8%-ը և 21.9%-ը ավելի շուտ հավանություն են տալիս, 11.8%-ը ավելի շուտ հավանություն չեն տալիս և ընդհանրապես հավանություն չեն տալիս 42.5%-ը, այսինքն ևս եթե մենք համեմատենք այդ կտրուկ պատասխանները, 4 անգամ ավելի շատ են դժգոհ, քան գոհ են, և ազգային ժողովը շատ ցցում օրինակ է, 5.9%-ը նշել է, որ միանշանակ հավանություն է տալի, և եթե մենք նայում ենք ընդհանրապես հավանություն չեն տալի, 50.9%, այսինքն 10 անգամ ավել մարդիկ դժգոհ են, քան այն մարդկանց զանգված է, ովքեր գոհ են աշխատանքից, և ունենք նաև նախագահի, այսպես տիտուլային, հա, նախագահի գնահատականը 8.5%-ը միանշանակ հավանություն է տալի, և 42.4%-ը ընդհանրապես հավանություն չի տալ։ Ելի եմ ասում, ես հիմա շեշտում եմ այդ կտրուկ պատասխանները, հա, որտեղ դե մի քիչ լավ է, մի քիչ վատ է, այդ դա մարդիկ, որ հստակ իրենց կարծիքը արտահայտում են։